Բարև բոլորին, այսօր նոյեմբերի 23-ն է, լուսնային 11-րդ օրը, որը սկսվում է ժամը 15:45 րոպեից մինչև նոյեմբերի 24-ը, ժամը 15:52 րոպե։ Լուսնային օրվա խորհրդանիշը՝ դա հրես, սուր, թագ, ողնաշար։ Թաքնված խորհրդանիշը՝ լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթի մինոտավրոսին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու եւ ձեր մեջ եղած մութ չար հակումը հաղթահարելու համար։ 11-րդ լուսնային օրը մարդը ցույց է տալիս իր իսկական դեմքն ու էությունը։ Այսօր դժվար է ինչ-որ բան թաքցնել եւ թաքնվել դիմակի տակ։ Մարդիկ, ովքեր ունեն հստակ ծրագիր կամ նպատակ, կարող են տարվել տարբեր ուղություններով, այնպես որ դուք ինքներդ պետք է վերահսկեք եւ կառավարեք այս էներգիան եւ թույլ չտաք, որ այն վերահսկի ձեզ։ Մահվան վախի եւ անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օր է։ Մարդիկ համակվում են մահվան վախից։ Դա կախված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը, հարուստները վախենում են սնանկանալ եւ մնալ առանց ապրուստի միջոցի։ Այսօր կարող եք լինել կրվի հրահրողը։ Եթե այսօր հղիանակ, ապա կարող է ծնվել տղա, այլ ոչ աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք ամսվա բարենպաստ եւ անբարենպաստ օրերի տեսանյութը։ Այսօրը բեղմնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր մարդ։ Մարտիկ, բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է իրեն սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն։ Ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են եւ գրեթե անկանխատեսելի, բայց նրանց ճակատագրի վրա կա նաեւ լուսնի բացասական ազդեցությունը։ Նրանք հակված են վնասվածքների, հաճախ կարող են աղետի ենթարկվել։ Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրված քանել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տնից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ, գոնե 1 թել։ Եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները ձեր սիրելիների, գործընկերների եւ ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բարենպաստ օր է ցանկացած տնային գործերի համար։ Եթե սկսել եք բնակարանի վերանորոգում կամ շինարարության փուլում եք, ապա այսօր հեշտությամբ կարող եք ավարտել կամ կրկնակի գործանել ավելի շատ։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդություն սկսելու համար հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէ կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք եւ համառորեն եւ ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Նաեւ կարող եք հովանավորներ փնտրել, եթե դրա կարիքն ունեք։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այս օրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված է եւ պատրաստված։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ այսօր վարել։ Եթե հաջողության չնչին կասկած ունեք, ապա ավելի լավ է չսկսել նոր գործ։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է շինարարության համար, բայց այն պայմանով, որ համազված լինեք, ավարտին եք հասցնելու սկսածը, հակառակ դեպքում այն չպետք է սկսեք։ Սկսնակ քաղաքական գործիչների համար այս ժամանակը նույնիսկ շատ բարենպաստ է։ Այսօր ողնաշարն ամենազգայուն նոխոցերին է։ Ուշադիր եղեք կտրող եւ դանակահարող առարկաներ օգտագործելիս։ Օրը բարենպաստ է բրոնխների եւ վերին շնչուղիների բուժման համար։ Հիանալի օր է ռոմանտիկայի եւ մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Բայց 11-րդ լուսնային օրը ամուսնության համար համարվում են բարենպաստ միայն այն զույգերի համար, ովքեր ունեն լիակատար ներդաշնակություն իրենց հարաբերություններում։ Բայց եթե վստահ չեք ձեր զգացմունքների կամ ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա, ապա այս ժամանակահատվածում չպետք է ամուսնանաք։ Ողբերգական հետևանքներից խուսափելու համար այսօր ավելի լավ է հարսանիք չանել։ Եթե լուսնային 11-րդ օրը ծակող եւ կտրող առարկաները, պատառաքաղ, դանակ, մկրատ,
Ասեղ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկ են, բայց ոմանք կարող են նաև իրականանալ։ Երազները, որոնք կտեսնեք լուսաբացից առաջ, պետք է դրանք լավ ուսումնասիրեք։ Կարելի է նաև այսօր սկսել սպորտով զբաղվել, իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնել ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեն մարմնի հյուծումից։ Եվ այգեգործությունը, այսօրը ամենալավ բանը վառելափայտ հավաքելն ու ավելի վաղ սկսված շինարարությունը շարունակելն է, ինչպես նաև նախորդ օրը սկսված այլ որոշ հարցեր։ Խորհուրդ չի տրվում բույսեր տնկել։ Այսքանը լավ եղեք։